Հարգելի գործընկերներ, սա ժամանակավրեպ է, սրա ժամանակը չի, այսօր երկրում կան խնդիրներ, այո, ժամանակը չի, նորից եմ ուզում շեշտեմ, երկրում կան լրջագույն խնդիրներ, չեմ ուզում թվերը ասեմ, ապրիլ ամսվա թվերը ցույց տվեցին, մայիսն էլ վատալնելու, հունիսն էլ վատալնելու, ես ընդհանրապես պեսիմիստ չեմ, լավատես եմ, բայց այն ինչ որ հակաճգնաժամային կառավարման հետ կապված երկրում կատարվում է, երեք էլ ասեց հայտարարության ժամին, դա շատ հեռու է, գոնե 3 մինուսից հեռու է, սա մեկ, երկրորդը, լավ չեք հիշում ես, որ այս օրենքը բերում էիք հանրաքվեի մասին, Բարգավաճ Հայաստանը ինչ ասեց, մենք հանրաքվեի գաղափարին կողմ ենք, որը ամենաբարձր արժեքն է, ժողովրդի կամ արտահայտությունը, հիմա ինչ է եղել, թողեք անցնի, կհաղթահարենք այս ճգնաժամը, կբերենք այդ հանրաքվեն կանենք, ժողովուրդը իր կարծիքը կասի եւ մենք համապատասխան լուծումները կստանանք։ Պարոն Հովակիմյանը իր ելույթում շրջանցեց 3 փաթեթի 3 հավասար օրենքներից սահմանական դատարանի հարցը։ Բարձա միտքը տանում եք սահմանական դատարանի հետ կապված համապատասխան ձեր ցանկությունների լուծմանը։ Բայց հիմա կարող է մի 10 օր անցնի, 20 օր անցնի, բերեք մի 4-րդ, 5-րդ տարբերակը։ Իվետա Տոնոյանը ճիշտ ասում, կրկին փորձի, ես էլ ուրիշ բան եմ ասում։ Սա գիտեք ինչի նման է։ Հիշում եք, որ բակերում մարդիկ են գալի ասում են դանակ մկրած սրեմ ու ոչ մեկ չի իշնում, որ սրի դանակ մկրատը։ Հիմա պետքա վերջ տալ այս բանի, ժողովուրդ ջան, այսօր մեր երկրի առջև լրջագույն հարցեր են ծառացած։ Դանակ մկրած սրելու ժամանակը չի ՍԴ-ի շուրջը։ Սա ինստիտուտ է, ինստիտուտները պետքա հարգել, իրեն կրկնում չեմ ուզում նույն բաները ասեմ, որ անձերը չեն, ինստիտուտն է, կոնկրետ իրավական ճանապարհներով մենք գնանք, պետք չի դրանից բան անել, լիազորությունները ոնց որ ասում է սահմանափակել, բերել արժանի տար լիազորություն, որը հակասահմանադրական է։ Նորից եմ կրկնում, սրա ժամանակը չի, եկեք գնանք ողջամտության ճանապարհով։ Հետո կտեսնենք, թե այդ ճգնաժամի ժամանակ ով ինչ պետք է աներ, որ չի արել։